Սիրելի հայրենակիցներ, շարունակում եմ ձեզ ներկայացնել հայկական պատմական հուշարձանների վիճակը Ադրբեջանի տարածքում։ Արդեն նախորդիվ ներկայացրել եմ մայրաքաղաք Բաքվում, այնուհետև Կուրի ձախապնյաշրջաններում և Հիսային Արցախից մասնավորապես Գանձակ քաղաքում և նրա մերձակա մի քանի գյուղերում պահպանված հայկական հուշարձանների ներկա վիճակը։ Այսօր ուզում եմ շարունակել այս նյութը և պիտի փորձեմ ամփոփել ներկա հաղորդումով։ Դեռ ուզում եմ ներկայացնել ձեզ Գանձակի ենթաշրջանում կամ Հիսային Արցախի տարածքում գտնվող մի շարք այլ հուշարձաններ, մասնավորապես դրանցից շատ կարևոր է դեռևս 500 դարում հիմնադրված Խաչակապ գյուղի մոտ գտնվող թարգմանչած վանքը։ Այս վանքը բաղկացած էր եկեղեցուց, կից գավթից և սրան էլ արևմուտքից կից զանգակատնից, երկհարկանի զանգակատնից։ Մենք որպես կանոն մեծ դժվարություն ունենք ժամանակակից լուսանկարներ ձեռք բերել այն բոլոր հուշարձաններից, որ փաստորեն մնացել են Ադրբեջանի տիրապետության ներքո բռնազավթված տարածքներում, և դրանցից է օրինակ թարգմանչած վանքը, և որքան էլ որ տարօրինակ է, թարգմանչած վանքի ժամանակակից լուսանկարները հենց իրենք ադրբեջանցները տեղադրել են համացանցում, ընդ որում զանգակատունը քանդելուց հետո, այսինքն թե քանդում են, թե լուսանկարում և լուսանկարը տեղադրում համացանցում, այսինքն հենց այս վերջին լուսանկարները հենց համացանցից օգտված լուսանկարներն են, որոնք համադրելով հին լուսանկարների հետ մենք տեսնում ենք, որ հատկապես զանգակատունն են քանդել, ներկայումս դեռևս առաջին հարկն է, որ գոյություն ունի։ Թարգմանչած վանքից ոչ հեռու մի փոքր բլուրի վրա Միջնադարյան գերեզմանոց կար, այստեղ ես 1608 թվականին կերտված մի գեղաքանդակ խաչքար եմ տեսել դեռ տարիներ առաջ և լուսանկարել այն, ինձնից բացի այս խաչքարը ուրիշ այցելուներ էլ տեսել և լուսանկարել են, ինչպես օրինակ ունեմ ձեռքիս լեզվաբան Հովհաննես Զաքարյանի կատարած լուսանկարը, Արամ Օհանյանի նմանապես 1980-ականների սկզբներին կատարած լուսանկարները։ Ուրեմն բոլոր այս լուսանկարներում խաչքարն իր տեղում է։ Երևակայեք 1988-ի բռնագաղթի օրերին, երբ շատ խաչակապցիներ նույնիսկ ի վիճակի չէին իրենց տան ամենակարևոր ուղղակի իրերը, հետները փոխադրել Հայաստանի Հանրապետություն, երբ որ բռնագաղթի օրերին 88-ի դեկտեմբերին հիմնականում դա տեղի ունեցավ, ահա մի ընտանիք, դա խաչակապցի Իսահակ Բաղյանն էր իր որդու հետ, ուրեմն այդ հապճեպ վազքի մեջ այդ օրերին ժամանակ են գտնում և 1608 թվականի կերտված թարգմանչած վանքից ոչ հեռու գտնվող այս խաչքարը զգուշությամբ տեղահանում են և այդ օրերին իրենց սահմանափակ իրերի հետ փոխադրում են Հայաստան։ Այս ընտանիքը, Բաղյանների ընտանիքը հաստատվել է Բագրատաշեն գյուղում և դեռ տարիներ առաջ 90-ականներին ինձ փոխանցվեց Իսահակ Բաղյանի կողմից փաստորեն իր որդու հետ Միացյալ Ուժերով, ուրեմն իրենց փրկած խաչքարը այս անգամ արդեն Բագրատաշենում իրենց նոր բնակարանի տամ պատին հենած։ Այսպիսի ուրեմն մի փրկարարական աշխատանք են իրականացրել Բաղյանները։ Ես հույսով եմ, մեծ հույսով եմ, որ մի օր, հայտնի չի երբ, բայց երբ որ Հիսային Արցախը ազատագրվի, մասնավորապես Հնամենի գարդման գավառը, ուր որ գտնում է Դաշկեսանի շրջանը իր խաչակապ ներկայիս Ղուշչի գյուղով, հույսով եմ, որ այդ խաչքարը նորից մենք մի օր վերադարձնենք իր ծննդավայրը։ Հիսային Արցախից ուզում եմ հիշատակել նաև Փիփ գյուղը։ Փիփի գերեզմանոցից, ընդարձակ գերեզմանոց ունի, որտեղ ինքը գյուղը ամբողջ Հիսային Արցախի ամենամարդաշատ գյուղն էր, օրինակ 1914 թվականի մարդահամարի տվյալներով 5000-ից ավելի բնակիչ ունեցող մի գյուղ էր, երկրորդ տեղում էր Հիսային Արցախում Գետաշենը, որ նորից 5000-ից ավել բնակիչ ուներ։
ահա այս մարդաշատ հսկա գյուղի գերեզմանոցն էլ հասկանալի է, որ ընդարձակ էր։ Ունենք մի քանի լուսանկարներ նրա նախկին տեսքից և ունենք նորից համացանցից օգտված մի լուսանկար, որտեղ երևում են, թե ինչպես տակն ու վրա արված գերեզմանոցում բաշիբոզուկների երկու լակոտներ զվարճանում են։ Տարածաշրջանից բանանց գյուղը, այս աշխարհահռչակ կարող եմ ասեմ, փառավոր այս գյուղը, գյուղամիջում ուներ զույգ եկեղեցներ, նրանցից մեկի վրա, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու զանգակատան վրա, Մարտիրոս Չալումյանը իր ջանքերով, իր պատրաստած մետաղական խաչը դեռ 1986-ին տեղադրել էր ուրեմն խնձորակի մեջ, այսինքն զանգակատունը իր կորցրած խաչը վերագտել էր, շնորհիվ Մարտիրոս Չալումյանի, ներկայիս դարձյալ համացանցից օգտված լուսանկարներից տեսնում ենք, որ խաչը անհետացված է, բայց դեռևս զանգակատունը կա, որից Ադրբեջանի Հանրապետության դրոշն է կախած։ Ուրեմն խաչը փոխարինվել է պետությունը խորհրդանշող դրոշով։ Իսկ այն Արցախի ծայր հյուսիս արևմտյան հատվածում ներկայիս Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի Կոթի գյուղից էլ երևում է մի բարձր սար, դա Գագ լեռն է, որի գագաթին Սուրբ Սարգիս վանքը կա։ Վանքը ըստ ավանդության դեռևս 5-րդ դարում է հիմնադրվել, բայց պահպանված շենքերը զարգացած միջնադարից են, 12-13-րդ դարերից։ Ուշ միջնադարում էլ, ավելի ուշ նույնիսկ 19-րդ դարում էլ հիմնավերակառուցման է ենթարկվել Գագա Սուրբ Սարգսի գլխավոր եկեղեցին, այդ արդիվ եկեղեցու մուտքին մի արձանագրություն է փորագրված եղել։ Ես դեռևս 84 թվականին այդ արձանագրությունը միտումնավոր ինչ-որ մետաղական բուտ գործիքով տաշված վիճակում եմ տեսել, բայց իհարկե որոշ տարեր ընթերնելի էին, համենայն դեպս ակնհայտ վնասված արձանագրություններ, որ շնորհիվ ավելի վաղ ընթերցումների իհարկե բովանդակությունը հայտնի էր, բայց դարձյալ համացանցից օգտված մի լուսանկարից երևում է, որ թուրքերը չեն բավարարվել արձանագրությունը ուղղակի վանդալական ձևով վնասելով, այլ այդ քարը ներկայումս արդեն նույնիսկ կոտրատված է և նրա միայն մի կտորն է, որ պատի մեջ դեռ մնում է, այսինքն բարավորի այդ նորոգության մասին պատմող արձանագրությունը Գագա Սուրբ Սարգիս վանքում նույնպես արդեն ոչնչացված է։ Շամխորի շրջանի մի բնակավայր, որ նույնիսկ բռնագաղթի նախորդին արդեն թուրքաբնակ էր և կոչվում էր Դաշբուլախ, սա գտնվում է երկու հայաբնակ գյուղերի, անշուշտ ինչ է բռնագաղթ հայաբնակ, Չարդախլու և Բադա գյուղերի միջակայքում մոտավորապես, ահա այս Դաշբուլախ գյուղի հարևանությամբ մի վանք կա, որ հայտնի է Հուսկան Նահատակ անվամբ։ Հուսկան Նահատակ վանքում վերջին տարիներին ադրբեջանական իշխանությունները տարօրինակ գործողություններ են սկսել, չենք հանդել, որ սովորաբար դա են անում, այլ պատերից հանել են բոլոր խաչքարերը և մասնակի, նույնիսկ մասնակի վերականգնման են ենթարկել, այսինքն այն, որ իրենց տեսողական երևի շատ խանգարում էր, դա խաչքարերն էին, որ եկեղեցու 19-րդ դարում կատարված նորոգության ժամանակ էր ապացուցվել, փորձել են ձերբազատվել և համացանցում էլ ինչ-որ պատկերներ են զետեղել, նույնիսկ տեսանյութ, շեշտելով, որ եկեղեցին ալբանական է, աղվանական։ Ինչ ասել է աղվանական, դուք արդեն ծանոթ եք մեր նախորդ հաղորդումներից, ըստ իրենց ալբանները կամ աղվանները իրենց քրիստոնյա, թուրքերի քրիստոնյա նախնիներն են եղել։ Հենց Գետաբեկ շրջկենտրոնի հարևանությամբ մի խաչաձև գմբեթավոր 9-10-րդ դարերում կառուցված եկեղեցի կա, այս եկեղեցին միանգամայն կանգուն վիճակում
առաջին անգամ տեսել եմ 1980 թվականին, 80-ի ամռանը։ Արդեն 2 տարի անց բավական վնասված էր, իսկ 1985 թվականին, երբ որ ես երկու ընկերներիս հետ, Վահրամ Թատիկյանի եւ Վանո Դադոյանի հետ միասին էինք, մենք ականատես եղանք վանքի քանդմանը։ Ճիշտ է, այդ պահին քանդողները ներկա չէին, բայց շուրջը բահեր, քլունգներ, աշխատանքային գործիքները թափթփված, եւ ամեն ինչից երևում էր, որ մենք մի պահի ենք հասել, որ վանքը պարզապես քանդման ընթացքում էր, եւ ուղղակի այդ պահին վանդալները երևի ընդմիջման էին գնացել։ Միակ օգնությունը, եթե կարելի այդպես ասել, որ կարող էինք ցուցաբերել հազարամյա վանքին, դա այն էր, որ մենք այդ աշխատանքային գործիքները ընկերներով հավաքեցինք եւ որքան ուժներս պատեց, մոտակա խոր ձորը նետեցինք։ Ես իհարկե չեմ կարող պնդել, որ դա իսկապես էական նշանակություն է ունեցել, բայց համացանցում տեղադրված մի քանի ժամանակակից լուսանկարներից երևում է, որ շենքը քանդված է, հատկապես գմբեթի հատվածը, այն չափով, որ չափով, որ մենք քանդած տեսել ենք 85 թվականին։ Այսինքն կարծես տպավորություն է ստացվում, որ ինչ որ մի պատճառով քանդումը դադարեցվել է։ Եվ ով գիտի, գուցե այդ ինչ որ մի պատճառը հենց իրենց աշխատանքային գործիքների կորուստն է եղել, որ մեր պատճառով է տեղի ունեցավ։ Հիսային Արցախում, եթե տեղափոխվենք արևելյան հատված, եւ իրականում սա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության կազմի մեջ է, բայց բռնազավթված, խոսքը Շահումյանի շրջանի մասին է, ահա այս շրջանում գոնե երկու հուշարձանների ավերումից ուզում եմ ձեզ տեղեկություն փոխանցել։ Մեկը հենց Գյուլիստան գյուղն է, Մռավի փեշերին զետեղված դիրքերից էլ տեսանելի է, եւ հենց այդ կողմից էլ կատարվել է լուսանկարներ։ Այդ լուսանկարներում երևում է, որ բացի որ ամբողջ գյուղը հրդեհված եւ ավերված է, պայթեցումով կիսավեր ավերակտության մեջ է գտնվում նաեւ գյուղի 17-րդ դարում կառուցված Սուրբ Աստվածածին եռանավ բազիլիկ եկեղեցին։ Ահա այս եկեղեցին դեռ 1989-90 թվականներին երևանաբնակ եւ առհասարակ հայաստանաբնակ գյուլիստանցների ուժերով ամբողջությամբ վերականգնվել էր, ծածկներին փոխել եւ ուղղակի բարեկարգ դրության մեջ էր բռնագաղթի նախորեին։ Փաստորեն բռնագաղթից հետո թուրքերը հաշվի հարդար են տեսել այս մոտ 400-ամյա կառույցի հետ։ 1252 թվականից մի փոքր եկեղեցի, որ ավելի մատուրի էր նմանվում, դեռ 80-ականների սկզբին տեսել եւ լուսանկարել եմ Խրխափոր գյուղի տարածքում, գյուղից հարավ, մի քանի կիլոմետր հարավ, անտառների մեջ։ Պիտի ասեմ, որ դեռ 80-ականների վերջերին, 87-ին, այս եկեղեցին հերթական մի այցելության ժամանակ տեսել եմ տակնու վրա արված շինարական արձանագրության բարավորի քարը, կոտրած, երկու մասի բաժանած։ Սա այն եկեղեցին է, որի նույնիսկ ճարտարապետն էր հայտնի, եւ ճարտարապետը եղակերցի էր, այսինքն ներկայիս Մարտակերտի շրջանում Մռավի փեշերին գտնվող այդ պատմական գյուղից էր ծնունդով։ Տեղափոխվենք այժմ Արցախի Հանրապետության տարածք եւ մասնավորապես այն շրջանները վարչական, որոնք որ 92-3 թվականներին ազատագրվեցին, դրանք փաստորեն թուրքերը ռազմական հենակետերի էին վերածել եւ հենց այդ տարածքներից էին գնդակոծում հայկական բնակավայրերը, եւ հենց լրացնելու նպատակով սկսվեց Արցախի բուն Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզին հարակից շրջանների ազատագրումը, եւ ազատագրումից հետո պարզ դարձավ, որ խորհրդային վերջին տարիներից հետո, ուրեմն Արցախյան ազատամարտի ամբողջ այդ ընթացքում մինչև 93 թիվ, մինչև ազատագրում, օրինակ Քարվաճառի շրջան, հենց Քարվաճառի շրջանի տարածքում գտնվող Սուրբ Աստվածածնա վանքում ինչեր կատարվել,
օրինակ 1987 թվականին կատարված լուսանկարների համեմատ 93 թվականին ազատագրումից անմիջապես հետո ականատեսը եղանք, որ այս վանքում անհետացված էին 12-13 դարերով թվագրվող երկու գեղաքանդակ խաչքարեր, որ գտնվում էր, դրանք գտնվում էին վանքի հին հատվածի եկեղեցներից մեկի արեմտյան ճակատին կից։ Նաև պարզվեց, որ անհետացված էին մի քանի արձանագրություններ, իսկ մեկը, որ դեռ տեղում էր, նորից մետաղական ինչ-որ բութ գործիքով միայն տառերը ոչնչացրել էին։ Հիշեցնեմ, որ սա մի վանք էր, որ ադրբեջանցները ունեին հրապարակում այս վանքի վերաբերյալ իբրև աղվանական, և այս աղվանական հուշարձանը, որ իբր քրիստոնյա թուրքերի, իրենք պատերազմի տարիների ընթացքում մինչև ազատագրում հասցրել էին մեծապես վնասել հայերեն արձանագրությունները, կամ ջարդոտել, փչացնել, և կամ ուղղակի քարեր կային, որ կարծես համբարձվել էին, այսինքն տեղում չէին, կոտրատված էլ չէին, փշրանքները չգտնվեց։ Նույն քարվաճարի շրջանում դեռ խորհրդային տարիներին, օրինակ Ծար գյուղում 50-ական թվականներին, 1950-ականներին կառուցվել է դպրոց։ Դպրոցը սա մի շենք է, որ մասնավոր կառույց չի, այսինքն սա պետական նշանակության կառույց է։ Եվ մենք տեսնում ենք, որ Ծար գյուղի դպրոցի պատերի մեջ, գոնե ես հաշվեցի 130 բեկորից ավել խաչքարերի, տապանաքարերի, արձանագիր քարերի, նույնիսկ քառակող կոթողի բեկորներ դպրոցի պատերի տարբեր հատվածներում, իբրև շինանյութ, կոտրատված, յուրացված և օգտագործված։ Ահա, սա մի դպրոց էր, որ կարծես հայկական խաչքարերից էր կառուցված։ Ես շատ եմ ափսոսում, որ վերջին տարիներին այդ դպրոցը մշակույթի ցեղասպանության մի յուրօրինակ թանգարան էր, ինքն իրենով, և կարիք չկար այդ շենքը քայքայել, նրա ինչ-որ հատվածները որպես շինանյութ օգտագործել։ Հիմա այս վերջին տարիներին, երբ որ այցելեցի, տեսա, որ բեկորների մի մասը հանել են, դուրսը շարել են, պատերը կամաց-կամաց քանդում են այդ դպրոցի, բայց դպրոցը իր գույությամբ մատնում էր Ադրբեջանի վանդալական կեցվածքը։ Եվ ափսոսում եմ, որ այդ վանդալիզմի վերաբերյալ փաստական նյութ պարունակող և իսկապես վանդալական գործողությունները խորհրդանշող շենքը մենք ճիշտ մոտեցում չցուցաբերեցինք այդ շենքին և քանդեցինք։ Նույն ճակատագրին է արժանացել նաև հարևան Չրաղ նախկին ադրբեջանաբնակ գյուղի դպրոցը, որն էլ կառուցվել է Քարվաճարի շրջանում գտնվող Ծար գյուղի հարևանությամբ գտնվող Գետամիջո 1301 թվականին կառուցված Գետամիջո Սուրբ Աստվածածին վանքի քարերով, նորից 1950-ականներին։ Այսինքն սրանք էլ նմուշներ են, որ մենք տեսնում ենք դեռ խորհրդային տարիներին ինչ հակահայ ալիք է ծավալված եղել հայկական հուշարձանները աղվանական հայտարարելուն զուգահեռ, թե հայտարարում էին աղվանական իբր իրենցը, և թե ջանք չէին խնայում օր առաջ ձերբազատվել հայ մշակույթի հուշարձաններից։ Արցախի Հանրապետության տարածքում, երբ որ 92 թվականին սկսվեց որոշ բնակավայրի ազատագրում և դա ավարտվեց 93-ին, ուրեմն պարզվեց, որ օրինակ Մարտակերտի շրջանի տարածքում կամ Հադրութի շրջանի այն գյուղերը, որոնք թուրքերը մի առժամանակ հասցրել էին գրավել, նաև Բերդաձորի ենթաշրջանը, Շուշիի շրջանում, այդ կարճ ժամանակում, որտեղ 10 ամիս կամ 11 ամիս տիրապետելուց հետո հասցրել էին մեծ վնաս պատճառել հայկական պատմական հուշարձաններին։ Առաքել գյուղում օրինակ բոլորովին կանգուն եկեղեցին պայթեցման արդյունքում փլատակների էր վերացված, սա Հադրութի շրջանում, և կամ
Բերդաձորի ենթաշրջանում Պարինպիժ վանքը մեծապես վնասվել էր, իր շինարական արձանագրությունը 1668 թվականից անհետացվել, համալիրի կազմում մի մատուռ կար, այդ մատուռը նույնպես անհետացվել էր, հիմնահատակ քանդելով, և նույն ճակատագրին էր արժանացել, օրինակ, նաև Հադրութի շրջանում Հողեր գյուղի մոտ գտնվող Կավակ վանքը. Այս վանքը միանգամայն կանգուն վիճակում ես տեսել եմ մինչև խորթային տարիներին, վերջին տարիներին, 1980-ականներին, իր բարավորը ուներ 1742 թվականի շինարական արձանագրություն, և այդ արձանագրությունը անհետացված մուտքի հատվածը քանդումների ենթարկված վիճակում ազատագրումից հետո փաստորեն հայտնվեց եկեղեցին այդ վիճակում։ Ինչ վերաբերում է Ծիծեռնավանքին, ապա այս վանքի տարածքում էլ անհետացվել էր, դա պարզվեց ազատագրումից հետո, վանքի շրջապարսպի դարպասի շինարական արձանագրությունը 1613 թվականից, Մելիք Հայկազյանների շրջանից ավանդված։ Ամփոփելով ես ուզում եմ նշել հետևյալը, որ եթե այսօր գոյություն ունի Ծիծեռնավանքը, կամ ասենք գոյություն ունի Դադիվանքը, ես գտնում եմ, որ սա շնորհիվ միայն այն իրողության, այն ազատամարտի, որ տեղի ունեցավ 1950-ական թվականների սկզբներին։ Եվ ես համոզված եմ, որ եթե, օրինակ, Քարվաճառի կամ Քաշաթաղի շրջանները ազատագրված չլինեին, ապա այսօր Ծիծեռնավանքը լինելու էր Ջուղայի գերեզմանոց, և կամ Դադիվանքը, որ մոտ 2000 տարվա առաջի դարից հիմնադրված մի վանական համալիր է, դարերի ընթացքում կառուցապատված և մեծ համալիրի վերածված, ահա Դադիվանքի պես հուշարձանախումբը պիտի լիներ, պիտի կիսեր Ջուղայի գերեզմանատան ճակատագիրը։ Այս իմաստով ինչ է ստացվում, որ այն, ինչ որ ազատամարտի արդյունքում այսօր Արցախի Հանրապետության մեջ է մտնում այդ շրջանները, այդ շրջաններում եղած պատմական հուշարձանները փրկված են, և փրկված են ոչ թե դրանք ստեղծող ազգի համար միայն, այսինքն մեր համար, որտեղ մեր նախնիներն են ստեղծել, և այդ ժառանգությունը մեզ համար շատ թանկ է, բայց նույն ժամանակ այս հուշարձանները, այս հիշատակները հազարամյակներից ավանդված փրկված են ողջ քաղաքակիրթ աշխարհի համար, կամ գոնե աշխարհի քաղաքակիրթ մարդկանց համար, թեկուզ այդ չափով։ Եվ այս իմաստով, եթե քաղաքակիրթ մարդկությունը դեռ այսօր չի գիտակցում, և մինչև իսկ շնորհակալություն, որ պիտի հայտներ հայ ազգին թուրքերի ձեռքից այդ տարածքները ազատագրելու համար, դեռ չի հայտնել, ես մեծ հույսով եմ, որ մի օր դա տեղի կունենա, որովհետև հայկական նյութական մշակույթի ժառանգությունը համաշխարհային քաղաքակրթության անկախտելի մասն է, և դրա կորուստը աղքատացնում է ամբողջ աշխարհը, ոչ թե միայն մեզ։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։